Շրջակա միջավայրի պահպանությունն այսօր առաջնային խնդիր է։ Հին սարքավորումների և տրանսպորտային միջոցների շահագործումը բարձրացնում է օդի աղտոտվածության մակարդակը։ Իսկ էլեկտրաէներգիայի ոչ ռացիոնալ օգտագործման արդյունքում ծախսվում են հավելյալ բնական ռեսուրսներ, որոնք անսպար չեն։ Մենք կարող ենք նպաստել այս խնդրի լուծմանը, եթե վարենք էլեկտրական մեքենաներ, տեղադրենք արևային պանելներ, օգտագործենք նոր արտադրության տրանսպորտային միջոցներ, գնենք ժամանակակից էներգախնայող սարքավորումներ։ Իսկ գիտես, որ նպաստելով շրջակա միջավայրի պահպանմանը, կարող ես նաև գումար խնայել։ Էվոկաբանկը կօգնի քեզ այդ հարցում։ Էներգաարդյունավետ բիզնես վարկեր ավելի հարմար պայմաններով փոքր և միջին ձեռնարկությունների համար։ Մինչև 500 միլիոն դրամ, տարեկան սկսած 9%-ից, մինչև 5 տարի մարման ժամկետով։ Միասին զարգացնենք քո բիզնեսը, ստեղծելով ավելի կանաչ միջավայր։ Էվոկաբանկ, դեպի նոր իրականություն։